2000-ականների սկզբի հետ որ համեմատում եմ, եւ հիմա անհամեմատ փոխվել է։ Կինը սկսել է իրեն ավելի լավ, ավելի մանրակրկիտ խնամել, որպեսզի առողջ լինի, իր ընտանիքում առողջ մայրիկ լինի, առողջ կին լինի։ Տղամարդը նույնպես սկսել է իրեն հետևել, խնամել, այդ մեջքի ցավը, որ ասում եք, դա արդեն չկա դիմանալ։ Դա մարդիկ հասկացել են, որ դա առողջության համար է արվում, որ գալիս են մերսման կամ թեկուզ ռեաբիլիտացիայի, այլ ոչ թե ինչ որ գեղեցկության համար, եւ պետք չի զոհել քեզ հանուն ինչ որ ստից բաների, որ ցույց տալ իբր թե ցավին դիմանում եմ, տղամարդ եմ, տենց բան չկա։ Հասկացա։ Մարդը պետք է առողջ լինի, որ երջանիկ լինի։